Պարոն Ալեքսանյան, քիչ առաջ հայտնի դարձավ, որ Թալինի հոգևոր հովիվ Տեր Թադեի հարցը Մայր Աթոռի կարգապահական հարցերի հանձնախմբի օրակարգում է։ Նկատենք, որ Տեր Թադեն նախօրեին մասնակցել էր Հովհաննավանքում տեղի ունեցած պատարագի արարողությանը։ Դուք փոխկապակցություն տեսնում եք այս երկու իրադարձությունների միջև։ Մասնակցեց և հայտնվեց փաստորեն կարգապահական հարցերի հանձնաժողովի օրակարգում։ Իհարկե տեսնում եմ փոխկապակցվածություն, իմ համար խիստ տեսանելի է, որ կարգալույծ կաթողիկոս Կտրիչ Ներսիսյանը ամեն կերպ փորձում է կառչած մնալ այն սին ու ոչինչ չհիշացնող հույսից, թե ինքը կարող է շարունակել մնալ Վեհարանում, այնինչ դա անիրատեսական մի բան է ու դա անհնարին մոտ բան է։ Ուզում եմ հիշեցնել մեր քաղաքացիներին, որ արդեն երկու շաբաթ է, ինչ նախկին հոգևորականներից մեկը հայտնել է, որ արքեպիսկոպոսներից Տեր Նաթանը Ճեմարանում ըստ իրեն սիրահետել է պատանիներին, տղա պատանիներին, որոնք որ ուղղակի շորտ են հագել, ըստ այդ նախկին հոգևորականի, կոմպլիմենտներ արել այդ տղաներին, ասել է՝ ձեր ոտքերը ինձ գայթակղեցնում են եւ այլն, եւ այլն։ Ու այս տղա պատանիներին սիրահետելու փաստը երկու շաբաթ է, ինչ կա համացանցում, երկու շաբաթ է, ինչ այս մեղադրանքը կա համացանցում, բայց ոչ մեկ Մայր Աթոռից, ոչ մեկ կարգալույծ կաթողիկոս Կտրիչ Ներսիսյանի կողմից այս հարցին ոչ մի մեկնաբանություն չի տվել։ Կարգապահական վարույթ չի հարուցվել, ոչինչ չի եղել։ Բայց Տեր Թադեն, օրինակ, միանգամից արժանացել է նրանց ուշադրությանը կարգապահական տիրոջ։ Ձայնագրության հետ կապված որևէ բան չեն արել, նշանակում է հիմք չեն տեսել նաև Ինչ ձայն։ Այն հայտնի ձայնագրությունը Նաթանի հետ կապված, Նաթան Սրբազանի, որ հրապարակվեց Նաթան Սրբազանի հետ կապված ձայնագրությունը։ Ձայնագրության մասին չի խոսքը։ Խոսքը հայկական ժամանակում, խոսքը հայկական Մարդու հանդեպ այդ Սրբազանի հետ կապված մարդիկ խնդիր չեն տեսնում իրավապահները։ Ժողովուրդ ջան, այստեղ խոսքը նրա մասին է, որ այդ մարդը Ճեմարանի տղա ուսանողներին ըստ հարցազրույց տված նախկին հոգևորականի գնացել է այդ տղաներին, տղա պատանիներին փորձել է գայթակղել, այսինքն սիրահետել։ Հաղորդում է, չէ՞ դա, եթե հրապարակավ այդպիսի բան նշանակում է։ Ես չգիտեմ, ես հիմա կոչ եմ անում դուրս չեմ մոտենում։ Ես կոչ եմ անում իրավապահներին, որ անպայման գնան դրա հետքերով ու վարույթ հարուցեն սրա առումով, որտեղ մենք չենք կարող թույլ տանք, որ նմանատիպ մեղադրանքները օդում մնան, որտեղ դա անթույլատրելի է ուղղակի։ Հասկանում իրավապահներին, որ իրանք անպայման դրանով զբաղվեն։ Ես ուղղորդում եմ իրավապահներին, որ ցանկացած երեխաների նկատմամբ սեռական հանցագործությունների մասին ցանկացած շշուկի հետևից մինչև վերջ գնան, այդ թվում եւ այս մեկը։ Բայց դուք հիմա արդեն մեղադրանք եք հնչեցնում։ Դուք Չէ, ես ասում եմ, տենց մեղադրանք է հնչել, այս մեղադրանքը չի հասցեագրվել։ Ես չեմ ասում, այս մեղադրանքը ճիշտ է, սուտ է, ես ասում եմ, առնվազն իրան հարգող կառույցը, եթե Մայր Աթոռը այդպիսին լիներ, ինքն իրան գոնե մի քիչ հարգեր Կտրիչ Ներսիսյանի կարգալույծ կաթողիկոսի գլխավորությամբ, այս հարցով մի բան կստեղծեր, մի հատ այս հարցը կքններ։ Ես իրավապահների գործողություններից Իրավապահների գործողություններով ասում եմ, ցանկացած անչափահասների նկատմամբ սեռական ոտնձգության մասին ցանկացած շշուկի հետևից պետք է գնան իրավապահները։ Տեր Թադեի նկատմամբ իրականացվողը ձեր դիտարկմամբ, պարոն Ալեքսանյան, ի՞նչ է, հետապնդում է։ Դե ակնհայտ է, ակնհայտ է, որ հետապնդում է, գերակնհայտ է դա ուղղակի, որ կարգալույծ կաթողիկոս Կտրիչ Ներսիսյանը փորձելու է գնալ բոլոր այն մարդկանց հետևից, ովքեր որ ուղղակի իր թրի տակով չեն անցնում։ Ուղղակի համաձայն չեն այն ողջ անբարոյականության ու պղծության ծավալին, որը արտադրում է ինքը ու իր շրջապատը մերձավոր։ Գուցե Նիկոլ Փաշինյանը դադարեցնի այդպես ցուցադրաբար պատարագների գնալ, որպեսզի քահանաները հերթով կարգալույծ չարվեն։ Իսկ գուցե պարզապես քահանաներին կարգալուծության, չակերտավոր կարգալուծության տանող ինչ որ ինքնաբերաբար կարգալույծ եղած մեկը հեռանա վեհարանից ուղղակի, որպեսզի էլ այդ հարցին մենք չբախվենք այս մինչև առհասարակ էլ, որտեվ պատկերացնում եք ինչքան աբսուրդ է, որ ուղղակի քահանաներին կարգալույծ են փորձում անել այն բանի բերումով, որ նրանց մատուցած պատարագին մասնակցում է Նիկոլ Փաշինյանը։ Դա աբսուրդ է։ Սա այն մարդիկ են, որ օրինակ շատ հաճույքով ձեռք են սեղմել տարատեսակ հանցագործների հետ, շատ մեծ հաճույքով պատարագ են մատուցել նրանց առաջ։ Ի դեպ լավ են արել, որովհետև քրիստոնեությունը այդ խտրականությունը չի դնում։ Քրիստոնեությունը քահանաներին չի ասում, այ գիտես ինչ, դու ընտրի ում պատարագ մատուցես, ում չէ։ Պարոն Ալեքսանյան, տեսեք, երեկ այդ պատարագի, հա, ժամանակ Հավաքվել էին մարդիկ, որոնք կարծեք թե չգիտեին ուր էին եկել։ Նրանք ձեր աջակիցներ։ Լրագրողներ նկատի ունեք։ Չէ, թույլ տվեք հարցս վերջացնեմ։ Մարդիկ, որոնք չգիտեք ուր էին եկել, իրենց խոսույթը լսեք, որպես լրագրող ինձ իրենք չեն թիրախավորել, հա, բայց օրինակ ես լսել եմ մյուս գործընկերներիս մասին ինչեր են ասում, նույնիսկ սովորական քաղաքացիների մասին ինչ էին ասում, երբ որ ասենց փոքր տարբերվող կարծիք էին, տարբերվող կարծիք էին ասում եւ Պարոն Կիրակոսյան, պարոն դա եկեղեցու բակա քրիստոնեական արժեքների հետ ինչ կապ ունեն, գիտեն ուր են եկել։ Դուք այս վիճակը ինչպես եք մեկնաբանում։ Ես չգիտեմ նախ դուք կոնկրետ ում մասին եք խոսում։ Երկրորդ, ես կարծում եմ, որ ընդհանրացնել ընդհանրապես պետք չի։ Ցանկացած միտեղ, որտեղ կա երկու հոգուց ավել մարդ, այդտեղ արդեն կան շատ տարբեր մարդիկ, կարելի է դա այդպես ասել։ Իսկ միտեղ, որտեղ կան հազարավոր քաղաքացիներ, այդտեղ կան շատ ու շատ տարբեր մարդիկ։ Մարդիկ են, ովքեր եկել են պատարագի։ Կարող է լինեն մարդիկ, ովքեր հունից դուրս են եկել ու կա փաստ, որ օրինակ դեռ մարդ չկար Հովհաննավանքում, բայց ընդդիմադիր լրագրողներից մեկը, ձեր գործընկերը Անին Գևորգյան, արդեն իսկ անոնս էր տվել լարված իրավիճակ Հովհաննավանքում։ Մտնում եմ լայվը, նայում եմ, մարդ չկա, դատարկ փողոցներ են, փողոցում ինչ որ տենց ծտերի ճռվողյունն էր լսվում անգամ, էլի, որ իրար ճիշտ հասկանանք, այդ տիպի խաղաղություն էր այդ պահին Հովհաննավանքում, մարդը գրել էր լարված իրավիճակ։ Հետո մի քիչ էլ անցավ, արդեն լայվը սկսեցի նայել, հասկացա, թե էր գրել լարված իրավիճակ, որտեվ պետքա լարեր ինքը դրանից հետո իրավիճակը։ Հետո մի քանի անգամ ինձ մոտեցավ, մի քանի անգամ այլ պաշտոնյաների եւ քաղաքացիների մոտեցավ։ Չէ, հասկանում եմ, այլ բան եք հարցնում, ես մի վայրկյան, էլի, պարոն Կիրակոսյան, ես ձեզ լսեցի, խնդրում եմ դուք էլ ինձ լսեք։ Հակի դուք այլ բանի մասին եք խոսում։ Չէ, այլ բանի մասին չեմ խոսում։ Հիմա օրինակ ես երկար արդեն կարելի ասել տարիների փորձ ունեմ Անի Գևորգյանի եւ այլ լրագրողների հետ շփման ու ինձ մի քիչ դժվար է հունից հանելը որպես այդպիսին, նույնիսկ երբ լրագրողը այդ ճեպազրույցը կամ հարցազրույցը վերացում չի կարողանալու ձեզ հակադարձել, ինչքանով է ճիշտ։ Ինքը երեկ դրա տեղը հակադարձել է մի քանի ժամ, բայց երբ որ լրագրողը ճեպազրույցը կամ հարցազրույցը վերածում մենախոսության, դուք տեսել եք առհասարակ այդ ժանրը։ Հիմա օրինակ տեսեք, դուք ինձ հարց եք տվել, միկրոֆոնը պահել եք ձեր մոտ, ձեզ հարցը հնչեցրել եք, միկրոֆոնը մեկնել եք ինձ ու թողում եք, որ ես պատասխանեմ հարցին։ Այդ լրագրողի մասնակցությամբ ճեպազրույցները կամ հարցազրույցները ունեն հետևյալ տեսքը. ինքը լրագրողը միկրոֆոնը վերցնում է ու սկսում է խոսալ անդադար, երբ որ ինչ-որ մեկը ճեպազրույց կամ հարցազրույց է տալի։ Ու շատ անփորձ մարդիկ գուցե լարվեն այդ իրավիճակից, հատկապես հաշվի առնելով այն ամբողջ անտրամաբանական շրջանակը ու մնացածը, որ այդ լրագրողը արտասանում է։ Կան մարդիկ, որոնք այո, կարող են լարվել, հարգելի լրագրողներ, հասարակ քաղաքացիները այս մեր պես այս փորձը չունեն լրագրողների հետ շփման ու տարաբնույթ լրագրողների հետ շփման, էլի։ Դրա համար պետք է մարդկանց էլ հասկանալով մոտենալ։ Լրագրողների հետ շփման, բայց իհարկե, բայց իհարկե, բայց իհարկե հարցը տալիս է, քաղաքացին պատասխանում է, ինչ որ մի դա նորմալ լրագրող բան մի ներկայացրեք լրագրողներիս հետ աշխատանքը, պարոն Ալեքսանյան, բայց այնուհանդերձ չի հաջողվում, հա, Նիկոլ Փաշինյանին իր սկսածը ավարտին հասցնել։ Նա նշել էր սեպտեմբերի վերջ, հոկտեմբերի սկիզբ հավաք կլինի, հոգևոր մեծ հավաք կլինի Էջմիածնում, որը չեղավ։ Ժամկետները կարող են փոփոխվել, դրանից իրողությունը չի փոխվում։ Կտրիչ Ներսիսյանը արդեն կարգալույծ կաթողիկոս Կտրիչ Ներսիսյանը արդեն մեկ ոտքով դուրս է վեհարանից։ Մեկ ոտքով։ Ակնհայտ է, դա այնքան տեսանելի է։ Որ վեհարանից դուրս է գալիս։ Ժողովուրդ ջան, ուղղակի, նայեք, քանի տասնյակ մարդ է ընդամենը մասնակցել իր գահակալության 26-րդ տարեդարձին նվիրված պատարագին։ Պարոն Ալեքսանյան, ձեր հավաքներին էլ երկու անգամ արդեն Հովհաննավանք է գնացել վարչապետը եւ ինչ փոքրաթիվ մարդիկ են նրա կոչով։ Ժողովուրդ ջան, դա մեր հավաքը չի, դա պատարագ է, ակնհայտ է, որ արդեն երկու կիրակի է, ինչ Հայաստանի ամենամարդաշատ պատարագը տեղի է ունենում Հովհաննավանքում։ Ու նաև ակնհայտ է, որ Մայր Աթոռում կարգալույծ կաթողիկոս Կտրիչ Ներսիսյանի մասնակցությամբ տեղի ունեցողը այնքան սակավամարդ է, որ դա նույնիսկ չգիտեմ էլ ինչ է։ Ամոթ էլ է ուղղակի, անկեղծ։ Մարդիկ հատուկ հայտարարություն էին տվել, անոնս էին արել, ասել էին կաթողիկոսի գահակալության 26-րդ տարեդարձին նվիրված, ասել էին, որ սուրբ մասունքներ են այդ օրը դուրս բերվել։ Եվ միևնույնն է դատարկ էր Մայր Աթոռի բակը։ Պարոն Ալեքսանյան, 2020 Հանրային մեծ աջակցություն այս գործընթացը չունի, թեև Փաշինյանը մշտապես լայվով ներկա է, լայվով հորդորում է, որպեսզի միանան։ Ես հիմա կասեմ, հիմնականում հայտարարում է, որ տեղի ունենալու, այսինքն ըստ էության նաև դա հայտարարություն է, որ կարող են մասնակցել քաղաքացիները կամ Փաշինյանի աջակիցները, բայց մենք տեսնում ենք, ես շարունակեմ հարցը, նոր նախարարներն են ներկա հիմնականում, պատգամավորներ եւ հանրային աջակցություն առանձնապես չկա։ Հիմա սա արդյոք ցուցիչ չէ, որ միայնակ եք մնացել կաթողիկոսին հեռացնելու գործընթացում եւ շարունակում եք գործընթացը, անընդհատ այս պատարագները, որպեսզի տեսնեք արդյոք շատ մարդ կհավաքվի, որ կարողանաք մեկնարկ տակ Էջմիածին կրառել։ Հարգելի գործընկերներ, այդ ինչը դուք եք պնդում, այնքան կտրված է իրականությունից, բացարձակապես կտրված է։ Եթե ձեր ասածով լիներ, Մայր Աթոռում երեկ Կտրիչ Ներսիսյանի իբր գահակալության 26-րդ տարեդարձին ասեղ գցելու տեղ չէր ելնի։ Ասեղ գցելու տեղ չէր ելնի։ Ստիպված ընդդիմադիր պատգամավորներով են լցրել Մայր Աթոռի դահլիճը, ստիպված լցրել։ Ստիպված այն քոչարյանական մյուս ուժը իր քարոզարշավը Էջմիածնում թողել գնացել անտեղ, որ այդ դահլիճը, գոնե դահլիճը կարողանան ցույց տան, որ իբր մարդաշատ է։ Բայց ակնհայտ է, բայց ակնհայտ է, գերակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, հավատավոր քաղաքացիների բացարձակ մեծամասնությունը մերժում է կարգալույծ կաթողիկոս Կտրիչ Ներսիսյանի եւ իր թայֆայի բարքերը։ Ի՞նչ է նշանակում չի միանում ձեզ, ժողովուրդ ջան։ Ձեր օրակարգը չի կիսվում։ Հարգելի գործընկերներ, որ պահին Հայաստանի Հանրապետության վարչապետը կհնչեցնի ու կհորդորի, որպեսզի քաղաքացիները մասնակցեն այս ինչ պրոցես, երբ է հնչել։ Երբ է հնչել, դուք ասում եք, դուք մարդկանց հրավիրում եք բանը, բայց երբ ենք տենց բան հրավիրում։ 2020 թվականին։ Այո, ասում եմ, ես գնում եմ, աղոթեմ, մենք գնում ենք, աղոթենք, դա ուրիշ բան է։ Հարգելի քաղաքացի։ 2020 թվականին Նիկոլ Փաշինյանը նույն Գարեգին II-ին գահակալության առթիվ շնորհավորել էր։ Այն ժամանակ չգիտեիք, որ այսպիսի բաներ կան, այսինքն կաթողիկոսի հետ կապված այս տեղեկություններին չէիք տիրապետում, որ այդպես շատ սիրուն, շատ գեղեցիկ կարևորում էիք ինստիտուտը, եկեղեցին եւ շնորհավորում էիք նրա գահակալությունը։ Ես նախ ողջունում եմ, որ դուք արդեն այս փաստերը որակում եք որպես տեղեկություններ, որովհետև կան լրագրողներ, որոնք դա որակում են կեղծիք, բայց ողջունում եմ, որ դուք դա տեղեկություն եք որակում։ Ես ողջունում եմ, որ դուք դա տեղեկություն եք որակում, Հրապարակ օրաթերթից մարդ չկա, որովհետև իրանք կպնդեին, որ սա փաստ է միանշանակ, քանի որ այդ ամեն ինչ հիմնված է։ Հրապարակումը 2018 թվականից առաջ էր, այդ հրապարակումը Ռուզանի նշած շնորհավորանքից առաջ էր։ Ինչի այդ Պարոն Կիրակոսյան, պարոն Կիրակոսյան, երկու բան։ Առաջինը, մամուլում գրված ցանկացած բանի իշխանությունը չի կարող կուրորեն հավատալ, իշխանությունը կարող է հավատալ մամուլում հրապարակված ինչ-որ մի բանի, երբ որ ունենում է դա հաստատող էս կամ էն փաստը։ Եվ այդ հաստատող կուրորեն չենք հավատում, մենք տիրապետում ենք արդեն դա հաստատող շատ լուրջ փաստերի, շատ լուրջ, առավել քան լուրջ փաստերի, եւ դրանից զատ, եթե ձեր մեղադրանքը շարունակում է մնալ այն, որ մենք բավականաչափ շուտ չենք սկսել մեր պայքարը կարգալույծ կաթողիկոս, կարգալույծ ձեր պնդումը ու կամ հակադարձումը մեզ կայանում է նրանում, որ մենք ավելի շուտ չենք սկսել կարգալույծ կաթողիկոս Կտրիչ Ներսիսյանի եւ նրա բանդայի դեմ պայքարը, ես այդ մեղադրանքը ընդունում եմ եւ թող Աստված ների մեզ մեր այդ մեղքը։ Այն ժամանակ, որ կաթողիկոս օրինակ հրաժարական չէր պահանջում, Երբ չէր պահանջում։ Օրինակ, ընդամենը մի տարի ա եղել, որ Կտրիչ Ներսիսյանը չի պահանջել Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Նիկոլ Փաշինյանն ասաց եկեղեցին 20 թվականից սկսած Կտրիչ Ներսիսյանը պահանջում է հրաժարական։ Ձեր լոգիկայով, ձեր լոգիկայով, ձեր լոգիկայով, ձեր լոգիկայով, պարոն Կիրակոսյան, ձեր լոգիկայով հենց հրաժարականի հաջորդ օրվանից պետք է այս թեման բարձրանա։ Բայց քիչ սկսեցիք, անվտանգությունը վերցրեցիք, պետական միջոցառումները։ Հիմա ձեր ասածն է ավելի իրատեսական, թե իմ ասածն է ավելի իրատեսական։ Երբ հստակ այդ փաստերը ձեր ձեռքի տակ հայտնվեցին, որ դուք հիմա իմացաք, Ես կարծում եմ, երբ որ վարչապետը հայտարարեց, դրանից անմիջապես առաջ էլ հայտնվեցին։ Այսինքն դրա Ես այդպես եմ կարծում, չեմ կարող Դուք տեսել եք այդ փաստերը։ Ոչ։ ՔՊ-ի վարչության Ինչպես եք հավատում, ում ասածով եք հավատում, Նիկոլ Փաշինյանի։ Նիկոլ Փաշինյանի Հրապարակ օրաթերթի փաստերը կան, փաստերը առավել քան խոսուն են, կարող եք այդ փաստերը elections.am-ով ընդཐུպ միջև ստուգել։ Պարոն Ալեքսանյան, Մայրաթոռ Էլ չեմ ասում, որ կարող եք Հրապարակի, ներողություն, էլ չեմ ասում, որ կարող եք ուղղակի Հրապարակի հոդվածը վերընթերցել, Հրապարակի հոդվածի մամուլի հոդվածներին պետք չէր հավատալ, մենք պիտի փաստեր ունենայինք։ Հիմա մեզ Հարգելի գործընկերներ, ես ասում եմ, իշխանությունը չի կարող հենվել մամուլի հրապարակումների վրա։ Դուք իշխանություն չեք, գուցե հավակնություն ունեք, ողջունում եմ ձեր այդ հավակնությունը, բայց Պարոն Ալեքսանյան, այ տենց որ ասում եք, մամուլը գրել էր եւ այլն, հետո դուք էլ փաստեր ունեցաք։ Մամուլը տարիներ առաջ նաեւ գրում էր մեկ այլ դեպքի մասին, որ մեկ այլ սրբազան էլ որդի ունի, բայց այդ մամուլի հրապարակումներին բանի տեղ չդնելով, այդ որդուն Նիկոլ Փաշինյանը հասցրեց իրավապահ համակարգի ամենավերևը։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Հարցը էական չի, ասեմ ինչի, որովհետև դուք հիմա թիրախավորում եք, ենթադրաբար, չկապ չունի, դե ակնհայտ է ինչի մասին եք խոսում, պարոն Կիրակոսյան, ես ասում դուք հիմա թիրախավորում եք ենթադրաբար ինչ որ կուսակրոն եկեղեցականի զավակի։ Ես դա ձեզ կոչ եմ անում չանել, ինչը մենք էլ չենք անում, ինչը ում ենք թիրախավորում։ Օրինակ, անդադ ասում եք կաթողիկոսի աղջիկը, Եվ անուն ենք տալի։ Դե բոլորը գիտեն, որ Կտրիչ Ներսիսյան աղջիկ ունի, եւ բոլորը գիտեն Կտրիչ Ներսիսյանի աղջկա։ Բա էլ ինչի մասին է այս ամբողջ պատմությունը, ժողովուրդ ջան։ Եթե բոլորս պետք է գանք ստեղ կանգնենք իրար աչքերի մեջ, նայենք ու խոսենք։ Դուք, չէ, մի վայրկյան, երևույթից եմ խոսում։ Երևույթը հետեւյալն է, բոլորս պետք է գանք կանգնենք ստեղ, նայենք իրար աչքերի մեջ, ասենք դե հա, բոլորս գիտենք, որ Կտրիչ Ներսիսյանը ունի աղջիկ, բոլորս գիտենք, թե ով է այդ աղջիկը, հետո լուրջ դեմքի արտահայտությամբ շարունակենք ասել, իսկ որտեղից ձեզ այդ փաստերը, իսկ որտեղից ձեզ այդ ինֆորմացիան, իսկ ինչու եք որոշել, որ Կտրիչ Ներսիսյանը պետք է էլ կաթողիկոս չլինի, կներեք, ժողովուրդ ջան, լուրջ չի։ Ձեր նման մենք էլ ենք մամուլ կարդում, պատկերացնում եք, պարոն Ալեքսանյան։ Պարոն Ալեքսանյան, մեր գործընկերներ փորձում, կներեք։ Մամուլի բաժնից հայտարարում են, որ ՔՊԻ մեղադրանքներին չեն պատասխանում ոչ վեհափառը, ոչ էլ մյուս եկեղեցականները, ելնելով այն գաղափարից, որ ամեն մոլորվածի կամ հոգեպես խեղվածի կարծիքները, խեղված կարծիքներին հարկ չկա, որ վեհափառը անդրադառնա առանձին առանձին հատվածներով։ Հիմա ինչպես կմեկնաբանեք, որքանով է հոգեպես խեղված, հա։ Հա, հոգեպես խեղված, հա։ Ես չգիտեմ, իմ կարծիքով գուցե տեղեկություն ունեն իրենք էլ, պարոն Ալեքսանյան։ Անկեղծ էլի, հոգեպես, այդ իրանք են ասում ինչ որ մեկին հոգեպես խեղված։ Ժողովուրդ ջան, կներեք, բայց մենք թե մեր քեռիներին, թե մեր քեռիների կանանց միայն որդեաբար ենք վերաբերվում։ Հազար ներողություն, եթե դա հոգեկան խեղում են իրանք վերագրում որպես, հազար ներողություն, բայց այդ դեպքում հոգեկան խեղվածները իրանց պատկերացմամբ այս երկրում չափազանց շատ են։ Նաթան արքեպիսկոպոսի մասին նշեցիք, պարոն Ալեքսանյան, նրա վերաբերյալ հոգևոր հովիվներից մեկի, եկեղեցականներից մեկի հարցազրույցին անդրադարձաք, բայց նախորդ շաբաթ ուրիշ փաստեր ի հայտ եկան, հայտնի տեսագրությունը, ֆոտոները մեկ այլ եպիսկոպոսի վերաբերյալ։ Այս փաստից հետո էլ կարծեք, թե կարգապահական ինչ-որ վարույթ չհարուցվեց։ Ես այդ տեսանյութի մասին, ես այդ տեսանյութի բովանդակության ու բանի մասին չեմ ուզում խոսամ։ Ընդունել են Ես տեսանյութի բովանդակության մասին ընդհանրապես չեմ ուզում խոսալ, որտեղ այդ տեսանյութի գոյությունը ինքնին համարում եմ խստագույնս դատապարտելի մի երևույթ ու սրա հետ զուգահեռ ուզում եմ ուշադրություն հրավիրել այն փաստի վրա, որ մի շարք հոգևորականներ պարբերաբար մեղադրել են Կտրիչ Ներսիսյանին եկեղեցականների վրա կոմպրոմատներ հավաքելու վրա, ու այն, որ Կտրիչ Ներսիսյանի ու Արշակ Խաչատրյանի, եթե չեմ սխալվում, հարաբերությունները խիստ լարված են, դրա մասին բոլորը գիտեն, ու ես կարծում եմ, որ նաև էդ է, էլի, էդ էլ է հոգեկան խեղման մի ուրիշ տարբերակ էլ էդ է, ինչ որ մեկի վրա ինչ որ տենց կոմպրոմատ հրապարակել ու կամ այդ կոմպրոմատները հավաքելը, մի ուրիշ հոգեկան խեղման թեմա էլ դա է, իհարկե։ Դա ում պլանն էր, բան անել, գրել բանը, կաթողիկոսի եւ Արշակ սրբազանի հարաբերությունները լարված են, հետո հրապարակել այդ տեսանյութը, հետո ասել այ տեսեք։ Պարոն Կիրակոսյան, իսկ հիմա դուք եկեղեցական անցուդարձին լավ չեք տիրապետում, որտեվ եթե տիրապետեիք, դուք վստահաբար կիմանայիք, որ եկեղեցու ներսում ամենահին կոնֆլիկտներից մեկը դա Արշակ Խաչատրյանի ընդդեմ Կտրիչ Ներսիսյանի եւ Եզրաս Ներսիսյանի կոնֆլիկտն է, էդ էլ մի ուրիշ բան է, որի մասին, որ կարծում եմ տղամարդուն վայել չի խոսել, բայց իրանք որ իրանց խոսացնես կխոսան, ինձ թվում է։ Արշակ եպիսկոպոս Անընդունելի չէ, որ անձնական կյանքին վերաբերող Անընդունելի է, ոնց անընդունելի չի։ Ընդունելի է ձեզ համար, որ Անընդունելի։ Անընդունելի, ասում, ընդունելի չի ձեզ համար, որ տեսագրություններ են հրապարակվում մարդու անձնական կյանքին վերաբերող։ Այդ դեպքում ինչպես է, որ դա հայտնվում է իշխանական լրատվամիջոցներում։ Եթե ընդունելի չէ, ինչու է դա իշխանական Որ իշխանական լրատվամիջոց։ Մերձ իշխանական։ Չէ, որ։ Կներեք, այդ Չէ, կներեք, մամուլ AM-ում եք ուզում ասեք, բայց մամուլ AM-ը ընդհանրապես իշխանական չէ։ Մեդիա Նյուզում նման բան է հրապարակվել, իսկ մա դուք սխալվում եք խստորեն։ Չափազանց եք սխալվում, ես ինչքան տեսել եմ, դա ընդդիմադիր մամուլում է հենց հետապտտվել, ընդհուպ միջև տեսել եմ, որ դա հրապարակած ալիքը տենց գրություն ա գրել Նիկոլի ժեխեր վերնագրով, տենց ինչ որ բաներ ա, դե պարոն Կիրակոսյան, օքեյ, շատ լավ, տեսել եմ, որ Արշակ Խաչատրյանը ասել ա, որ սա ինչ որ կեղծ վիդեո ա, բայց տեսել եմ, որ այդ իր ասելուց հետո շարունակել են մարդիկ պնդել, որ այդ վիդեոն կեղծ չի, որ այդ վիդեոն նկարահանված է ինչ որ կերպ, ու դրանով տենց այդ թեման առաջ են տարել շատ ընդդիմադիր գործիչներ։ Ոչ, չի տեղը։ Լուսանկարները ոչ թե տեսանյութը։ Այդ լուսանկարները տեղադրվել են բոլոր ընդդիմադիր լրատվականներում, գրեթե։ Գրեթե բոլոր ընդդիմադիր լրատվականներում, չգիտեմ, չեմ կարող պնդել, բայց կարող եմ պնդել, որ բոլոր ընդդիմադիր լրատվականներում այդ այդ ֆոտոները տեղադրվել են։ Պարոն Ալեքսանյան, ձայնային են, որ ասում էր սրբազան ջան բանին, բանը, որ կաթողիկոսը իբր ուզել ա բան ուղարկի, է միտինգ, դա առաջինը հենց իշխանական եւ մերձ իշխանական լրատվամիջոցներով Դե տարածվեց։ դա ժողովուրդ ջան, հիմա դա ձայնագրություն է, եթե ձեզ թվում է, թե եկեղեցու ներսում կամ ընդդիմության ներսում քիչ մարդիկ կան, որ ինֆորմացիա են տրամադրում իշխանական կամ մերձ իշխանական լրատվամիջոցներին, դուք սխալվում եք։ Դե լավ, ընդդիմությունը ոնց կարող Դե դուք շատ եք սխալվում ու պարբերաբար եք սխալվում այս թեմայով եթե էլ, բայց իմ իմ Քանի որ երեկ Արշակ արքեպիսկոպոս Խաչատրյանը մասնակցում էր Գարեգին Հույի գահակալության առթիվ կազմակերպված միջոցառմանը, պարոն Ալեքսանյան, ենթադրել, որ այսպես ասած ընդհանուր հայտարարի է եկել արքեպիսկոպոսը, որի վերաբերյալ օրեր առաջ նման սկանդալային տեսագրությունը հանրայնացրեցին եւ Գարեգին Բ-ն։ Այսինքն գուցե այստեղ Ես չեմ կարծում, այստեղ դե իմ համար ակնհայտ է, որ կտրիճը, հասկանում եք, երբ որ մի մարդ այդքան խոցելի է, մի մարդ ինքն իրան անվանում է կաթողիկոս, բայց ինքը դե յուրը չի կարող լինել կաթողիկոս, ակնհայտ է, որ ինքը ինչ որ մի կերպ պետքա փորձի այդ մարդկանց իր կողքը պահել։ Պարոն Ալեքսանյան, դրսից կան ճնշումներ Հայաստանի իշխանությունների վրա, որ կաթողիկոսին մի նեղացրեք, եւ եթե կան, որ երկրներից կան։ Այսինքն դրսից ճնշումներ, Դե որ այլ կաթողիկոս այլ պետություններից նման ճնշումների կամ մասին ինձ հորդորներ, խորհուրդներ, որ նման ճնշումների մասին ինձ ոչինչ հայտնի չի։ Միջազգային մամուլում վերնագիր էր հրապարակվել, ենթադրում եմ նաև համապատասխան բովանդակություն կար դրա տակ, որ քրիստոնեությունն առաջին ընդունած պետությունում Դա այն արշավ է գովազդային հոդվածի սկսվել, մասին եք այո, ասում։ արշավ է Հա, սկսվել գիտեմ, որ մարդիկ կան, որ շատ փող ունեն, չգիտեն այդ փողը ինչ անեն, ու քանի որ շատ անտաղանդ են այդ փողը ծախսելու հարցում, գնում են տարբեր հայտնի լրատվականներ, արտասահմանում ընդունված բան է, ունեն գովազդային էջեր կոնկրետ, այդ գովազդային էջերում գումարը տալիս ես, եթե ինչ որ այդ երկրի օրենսդրությանը հակասող բան չի, քո տվածը ուղղակի պատրաստ են այդ լրատվականները տպեն, ու այդ մարդիկ, քանի որ շատ փող ունեն, բայց տրամաբանությունը առնվազն փողի քանակին զիջում է, այտենց գործողություններ են անում, հույս ունենալով, որ դա իրանց ինչ որ մի բան է տալի։ Այն դեպքում, երբ որ այդ հոդվածի վերևը ակնհայտ գրված է, որ դա փողով հոդված է։ Պարոն Ալեքսանյան, երեկ Հովհաննավանքում ձեր աջակիցներից մեկը ասում էր, Հրաչյա Հակոբյանն է կարծեմ, որպես իշխանության ներկայացուցիչ, որ դուք ամենաարդար սրբազաններից մեկին եք ձերբակալել, կալանավորել եւ պետք է նրան իզուր եք բռնել, պետք է նրան բաց թողնել։ Հպարտ քաղաքացի է, ձեր աջակիցն է։ Ինչու չեք լսում Ում մասին է խոսքը։ Միքայել Սրբազանի մասին։ Հարգելի գործընկերներ, Օրինակ, հպարտ քաղաքացուն ինչու չեք լսում։ Իսկ նկատնեք, որ մյուսները, ով մեր աջակիցը չի, հպարտ չի։ Հա, հենց այդ քաղաքացին էր, որ այլ կարծիք էր ասում եւ բոլորը նրան ինչ ասես, ասեցին։ Շատ իզուր, որովհետեւ մարդը իրավունք ունի իր կարծիքը ասել։ Ես օրինակ Ես ինչ գործ ունեմ, ասեմ ժողովուրդ ջան, դատարանի վճիռ է։ Հիմա ես որ զանգեմ դատարանին, ասեմ հարգելի դատարան, իրավապահ համակարգ չի, դատարանն է, ժողովուրդ ջան, այն նույն դատարանն է, որը օրինակ ինչ որ մի գործով Ռոբերտ Քոչարյանին ազատություն է տալիս, այն նույն դատարանն է, որը օրինակ Քոչարյանի գործով վաղեմության ժամկետ է ճանաչում։ Այդ նույն նշանակում է, ոչ, ոչ։ Դատապարտում է նման քայլի համար։ Դա նաև կարծիք Ոչ, ժողովուրդ ջան, դա նշանակում է, որ կա կոնկրետ քրեական օրենսգիրք, որը իրենից ենթադրում է, որ եթե դու անում ես զինված հեղաշրջման կոչ, դու դրա համար պետք է կրես պատասխանատվություն։ Չափը ու մնացածը որոշում է արդեն դատարանը։ Նա կոչ չի արել։ Ոնց չի արել։ Հիմա դուք խեք իր ասածը հակասում, խեք խմբագրում իր ասածը, ուզում եմ հասկանալ։ Մարդը ասում է, այդ մի կոչը մի անգամ կոչ համարեց, մյուս անգամ չհամարեց, նախորդ անգամ։ 1000 անգամ պարզաբանել է դատախազությունը սա։ 1000 անգամ պարզաբանել է սա դատախազությունը։ Մարդիկ չեն հավատում ձեր։ Ով չի հավատում։ Ով չի հավատում։ Հասարակությունը, ես բերում եմ քաղաքացու կարծիք։ Հասարակությանը արդարադատությանը չի հավատում մենակ այն բերումը, որ Ռոբերտ Քոչարյանը դրսում է։ Էդ է, հասարակության, ես էլ եմ շփվում այդ հասարակության հետ։ Հասարակությունը, այո, ինձ գալի ասում է, հարգելի պարոն պատգամավոր, ինչի է Ռոբերտ Քոչարյանը դրսում։ Հիմա այդ նույն հարցին էլ եմ ես պատասխանում, այն հարցին էլ պետք է պատասխանեմ, թե ինչի է այս մեկը ոչ դրսում, այն մի հարցն էլ։ Իսկ իրականում, ժողովուրդ ջան, ձեր հարցերի այդ կոնկրետ դատական վճիռների հարցով ձեր հարցերի հասցեատերը Հայաստանի Հանրապետության դատարաններն են։ Վերջ, շնորհակալություն։ Ձեզ նույնպես։